için para. Biz getirin haberim annem. Sakin et diyor, garip getirin çok. O insan mantığını. Neyin o be? Çeyre anlayacağım ben. Of keren ster mere otun. Of keren ster. Մեր գուզում եք ասել, որ փոխածում ես պետք չի։ Մեր գուզում, մեր հողը չեք ծախում։ Ես ասում եմ, ձեզ փոխածում պետք չի։ Ո՞վ է գնա։ Մենք էլ յուղի բնակի չենք, հանգիստ։ Մենք էլ հա, յուղի ծախակի բնակի չենք մենք։ Մեզ կառավարությունն էլ են ասել, որ փող։ Ամտերի ծախս չանեք, այդ փոխածությունը մեզ պետք չի։ Մենք դեռ ավել հող չենք ծախում։ Մենք կարանք շվերտանք հայի։ Մենք ծախված չենք ու ծախում։ Մենք ոչ ընդանը չենք ծախում։ Ներողություն կասեք, ինչի համար եք էստեղ։ Ներողություն կասեք, ինչի համար եք էստեղ։ Ինչի համար են էստեղ։ Չեք ուզում ասել ձեր գյուղացիներն էլ իմանան ովքեր են, ինչի համար են էստեղ։ Ազգային ապտանգության ծառայությունից, հա, իրենք են քարտեզները ուզում։ Չէ, իրենք ոչ մեկը քարտեզ չի ուզում։ Բա ինչ, ինչ են անում այստեղ։ Ես եմ ուզում ապացուցեմ, որ ինչ կա։ Ունեմ այդ քարտեզները, որը որ իմ սեփական աշնուա ու տարբեր թվականների քարտեզներ ունեմ, որը որ այսօր անցնում Ադրբեջան։ Չեմ հմի, հավատում եմ, հավատում եմ։ Դու ի՞նչ ես փոքր կրակը։ Ես չգիտեմ, ես մեսրոս քեսի 4 անգերա։ Քես պամ չես, այդքան ինչ չեն չա կատարում, այն դիտակով ծրամանու կատարը մեն էլ նա կողքի կա։ Այրա ծիչալեն, իրա քուրքի վրա ծախված շներ են, իրա ծիչալեն։ Փոքեղացիկ մեռնեն ու կտորվեն դուժվեն։ Մենք կա քծրյակ եք չեկել, չենք ելել։ Թուրքի վրա ծախված են, չենք էլ ծախում։ Ասում են փոխհատուցում կտրվի։ Պետք չի մեզ փոխհատուցումը։ Փոխհատուցումն իրանց գլխովը դիպչի։ Մեզ պետք չի։ Իրանք դերենց են։ Մենք ծախվում չենք, մենք չենք ծախում։ Մեր բնակի, մեր բնակավայրը, մեր հողերը։ Ինչ տեղացի չեն ծախում ոչ մեկը։ Փող իրանք չնան թուրքերի վրա ծախվեն, մենք թուրքի վրա ծախող մարդիկ չենք։ Մենք հայրենասեր ենք։ Հայրենասեր ենք կմեռնենք։ Սանիկ հեկտար հողը, այդ հողը տարածքը մերն ալ էտա, մեր ձերն էլ էլա, հնը չի ոլի մինա, իրան ձերն ալ է, վերեն կալ էր մեզ տվել։ Հոս մինի պոլ է ալ։ Սորա ձետը 50 տար էլ տել մինի պոլ է մնալ դիլ։ Ադ արժենի է նա էլ, հեր ու կացը։ Պաստոր են պարձապես մի քանի օր ժամանակ ձգեցին, հա։ Վերակ ձգեցին, սարցին, որ հեշտ էլ վերն էլ տար։ Ժողովրդին բոլորին հայտարարը մենք, ժողովուրդ ջան, եկեք մեր կողքը։ Մեր սահմանը ըստեղ է, ամենավտանգավոր տեղը ըստեղ է։ Խնդրում ենք ուղղակի բոլորը միանանք մեզ։ Մենակ մեր խնդրանքը էտ է, որ միանանք մեզ, մենք մեր հողը ջուրը պահենք, մենք մեր հայրենիքը պահենք, ուղղակի խնդրում ենք։ Իմ գալուտի փոքսո տանո քանդներով մեր հողերով ջերի տանո բանովեն Լևոն Հաստան անիջան որ արդեն զզվել է մեր տան մեր զրան մ
ես միտի կապի ճուրկեղը երկու ազգիտեմ կրվում անար թուրկին արդարը։ Հար եկեք գնանք փոխադուցումը ձեզ ցույց տամ, եկեք։ Լրիվ թուրք են։ Եկեք։ Ցույց տամ փոխադուցումը։ Սպասի եղբայր։ Փոխատուցումը ոչ թե մեր տների համար են անում, այլ այս տղեկի արյունն են վաճառում։ Այդ տանգ ինչ են տալի, հողիկ ինչ են տալի, իրանք գնահատում են այս տղերքի կյանքերը։ Նայեք, բոլորին ցույց տվեք նկարները, որ ով որ այս ամեն ինչին համաձայնա, այս տղերքի կյանքերը իրանց խղճին են, թե գիտակցում են, թե չեն գիտակցում, չեն հասկանում, ոնց կարելի այս ամեն ինչը չհասկանալ։ Բարձրացեք, եկեք սաղի նկարները ցույց տվեք։ Տենց տուն չկա, որ այդ տանից մի հատ կորուշ չունենան։ Այս մարդիկ են մեր անվտանգության սահմանը գծել։ Այդ որ ասում են փոխհատուցում կտան, կգույքագրեն, չեն գույքագրում, այս մարդկանց կյանքերն են գնահատում, այս մարդկանց արած աշխատանքն են գնահատում։ Նայեք, տենց գյուղում ընտանիք, տենց ազգանուն չկա, որ մի քանի հոգի գնացած զոհված չլինեն, հանուն մեր սահմանի, հանուն մեր անվտանգության։ Հիմա այդ հողերն են տալի, որ այս մարդկանց արածները լրիվ հողին են հավասարացնում, չեն գիտակցում ուղակի ինչ են անում, ընդհանրապես չեն գիտակցում։ Դավիթը, Աբգարը, այ իրանց արած, իրանց կյանքի գնով պահպանած հողը, Արցախը վաճառել են, հիմա արդեն վաճառում են այս տղերքի արածը, այս տղերքի արածն են հիմա վաճառում։ Սաղի դեմքերը ցույց տվեք, տեսեք ինչ տղերք են եղել, իրանք չէին կարա փախչեն Եվրոպա, փախչեն Ռուսաստան, տղեր կան, սկի իրանց երեխը ծնվելա չեն տեսել, արդեն զոհված են եղել, տղեր կան, որ սկի չեն էլ հասցրել ամուսնանան, 21-25 տարեկան երիտասարդներ են եղել, 20 տարեկան Դավիթը, 20 տարեկան Աբգարը, նայեք, ես էլ 44 օրյա մեր կորուսներն են, որը որ անգինա, մենք չենք կարա ոչ մի ձև չենք կարա ուղղակի գնահատենք իրանց արած, հենց անգին գործ են արել իրան, կարային իրանք էլ փախնեն, պահկվեն, մտածեն, որ թող թուրքը գա իրանց գյուղերը մեր տների տակին ապրի, որ պատերազմ չլինի։ Էտա, ինչ ունենք հիմա, էտա ժողովուրդ, այս պահի դրությամբ էտ ունենք, այս պահի դրությամբ թղթի վրա գնահատում են, գրում են այս մարդկանց կյանքերի արժեքը, այս մարդկանց արած աշխատանքի արժեքը։ Ես չեմ տեսել, ես նոր եմ ծնված եղել, ես չեմ տեսել, բայց ես 30 տարի այս մարդկանց պահած հողի վրա ապրել են, հիմա արդեն էլ չենք կարա ապրենք։ Ես ա մեր խնդիրը, նայեք, այո, որ ասում ա, որ կգույքագրենք, կփոխատուցենք, խաղաղություն կլինի, լավ կլինի, թող գոնե մի անգամ գամ բարձրանան ստեղ, այս նկարներին նայեն, այս տղեկի աչքերի մեջ նայեն, գույքագրում ու փոխատուցումից են խոսում, ինչն ենք գույքագրում, ժողովուրդ ջան, ինչն ենք փոխատուցում, ինչն ենք փոխատուցում։ Առավոտ ազգային անվտանգության ծառայությունից ինչի են եկել, քարտեզներն էին նայում, քարտեզներ էին ուզում։ Ուզում են նայեն, թե ում տունն է անգնում սահմանի վրա, ում հողամասն է անգնում սահմանի վրա, որ մի հատ գին որոշեն տանեն, այդ մարդուն ասեն գնակու համար ապրի, չեն հասկանում, որ այդ մենակ տան գին չի, այդ տան արժեք չի, ինչ որ մեկը կարա այս տղերքից մեկի կյանքը վերադարձնի, տղերքից մեկին կյանք պարգևի, այ էտա այս հողի գինը, ուրիշ գին չկա։ Իրանք արդեն ժամանակին քարտեզագրել են, գույքագրել են ու արժեք են տվել են ամեն ինչին, ինչ որ մենք ունենք։ Միլացի, Անի ջան, Միլացի, արդյունք չի էլ մնացե, որ լացենք։ Էտա, թող գան, ով որ ուզում է այս հողի արժեքը իմանա, ուզում է գույքագրում կատարի, թող գա կանգնի, ստեղ իր թուղթը վերցնի, նայես տղերքի աչքերի մեջ,
ու իր ուզած գինը գրի, թե իր համար ինչ արժեք ունի այս տղեկի տված կյանքը, տենամ այդտենց ձերկ կա, տենց գրիչ կա, որ կարա գրի այդ թիվը, տենց թուղթ կա, որ կհերիքի, որ իր վրա այս տղեկի կյանքերի գները գրվի։ Դեկեք գույքագրում ենք, այստեղից ա սկսվում գույքագրումը։ Բոլոր այն մարդիկ, սկսած վարչապետից մինչև ամենաներքի ուղակը, ովքեր կցված են այս աշխատանքին, ձեզ հրավիրում եմ կիրանց։ Այստեղ, ստեղ սեղանը դնում ենք, թուղթ ու գրիչով նայելով այս տղերքի դեմքերին գնահատեք, արժևորեք ամեն ինչ, ինչ որ արվել աստեղ։ Ստեղից պիտի սկսի, ուրիշ տեղից, ուրիշ ոչ մի տեղից չպիտի սկսվի։ Թողան նա այն այս սա, ես արդեն ես եմ ամաչում նա այն այս ընտանելի։ Նայք քանի սերունդ է այս հողի անվտանգության գիծը գծել, քանի սերունդ, 3 սերունդ այս հողի անվտանգության գիծը գծել է, այս հողը գնահատել է, այս հողին արժեք հատվել։ Հիմա եկել են ուզում են թուղթ ու գրիչով փոխհատուցում, փոխհատուցում այս մարդկանց կյանքերն, իրանք արդեն իրանց կյանքերը տվել են մեզ, փոխհատուցել են, այս հողը առել են իրանց կյանքերով, իրանք կյանք են տվել, այս հողը թողել ստեղ։ Սրանից են կոմել ինչ փոխհատուցման մասին է խոսքը, այդ ինչ գին պետք է որոշեն, որ այս մարդկանց կյանքերից հանգրի։ Ներողություն եմ խնդրում, բայց ձեր կոնկրետ ձեր տունն էլ է, չէ՞ մնում Ադրբեջանի։ Հա, հա, կոնկրետ իմ տունն է։ Հեսա, եթե կարան թողան գնահատեն, ինչ ասեմ, եկեք ստեղ կանգնեն, նայեն այս նկարներին ու գին որոշեն, չգիտեմ, եթե կա տենց թիվ, որ հերիք այդ գինը որոշեն, թող որոշեն։ Էտա։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ հիմա գյուղացիները հավաքվել են գյուղապետարանի շենքի մոտ, մեզ ուղեկցեցին նաև հերոսների շիրմաքարերի հուշարձանների առաջ։ Իրանցում նշում են, որ իրենց համար հայրենիքը, հանուն հայրենիքի զոհված տղաների կյանքը գին չունի, թող փոխհատուցումը իրենց պահեն։ Կամքի վեր չափ էս քանով Հարգելի հետևորդներ, ես այս պահին ընդհատում եմ ուղիղ հեռարձակումը, մինչև գյուղացիները որոշեն իրենց անելիքները, ես ձեզ հորդորում եմ հետևել Նյու Դեյ.ամ լրատվական կայքի
YouTube-յան էջին։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ նշել, որ գիրանցում ընդգծում են, որ իրենց որևէ փոխհատուցում պետք չէ, եւ ակնհայտ էր, որ կառավարությունը պարզապես ժամանակ էր ձգում, գիրանցում նաեւ հորդորում են մեր հայրենակիցներին գալ այստեղ, գալ սահման, նրանց դիտարկմամբ խնդիրների լուծումը այստեղ է, ազգովի պետք է կանգնել, նրանք նշում են, տեսնենք զորքը մի ողջ ժողովրդի վրա կարողանալու է, այստեղ հորդորում են իրենց մենակ չթողնել։ Ինչ չես անում, մի քանի քայլ ու այդ